Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 30, վարժություն 167, վերականգնիր հավասարությունը։ 37-ից հանած 32, հավասար է 5, հավասարությունը կլինի 37-ից հանած 5, հավասար է 32, 42-ից հանած 40, հավասար է 2, հավասարությունը կլինի 40-ը հավասար է 42-ից հանած 2, 18-ից հանած 9 հավասար է 9, հավասարությունը կլինի 18-ից հանած 9 հավասար է 9, 66-ից հանած 66 հավասար է 0, հավասարությունը կլինի 66-ը հավասար է 66-ից հանած 0, վարժություն 168, գտիր հանելին օգտվելով Սոնայի առաջարկած եղանակից, գիտենալով տարբերությունն ու նվազելին կարելի է պարզել, թե որն է հանելին։ Հանելին կստանաս, եթե նվազելիից հանես տարբերությունը։ Իսկ հիմա եկեք լուծենք։ 16-ից հանած 9-ը։ Կարծում եմ դուք ինքնուրույն վանդակի փոխարեն կգրեք ստացած պատասխանը։ Օրինակ, 16-ից հանել ենք 9-ը, ստացել ենք 7։ Հավասարությունը կլինի 16-ից հանած 7 հավասար է 9-ը։ Մյուս օրինակները կատարելու եք ինքնուրույն։ 12-ից հանած 4, ստացված պատասխանը կգրեք վանդակի փոխարեն։ 90-ից հանած 40, 90-ից հանած 50, 12-ից հանած 9, 14-ից հանած 8, 60-ից հանած 20, 60-ից հանած 30, ստացված պատասխանները գրելու եք վանդակների փոխարեն։ Վարժություն 169, աջից և ձախից ավելացրու ևս երկուական թիվ։ Առաջին օրինակում ունենք 38, 40, 42, այսինքն թվերը մեծանում են 2-ով։ Նշանակում է, ձախից ունենք 34, 36, ապա 38, 40, 42, և նույն ձևով կշարունակենք 44, 46։ Երկրորդ օրինակում թվերը 3-ական են աճում։ Հետևաբար կունենանք 61, 64, 67, 70, 73, 76, 79, վարժություն 170, համեմատիր, ունենք 3 դեցիմետր 3 սանտիմետր և 3 դեցիմետր 8 սանտիմետր, դեցիմետրերը քանակով հավասար են, համեմատում ենք սանտիմետրերը, 8-ը 3-ից մեծ է, հետևաբար դնում ենք փոքրի նշան, 3 դեցիմետր 3 սանտիմետրը փոքր է 3 դեցիմետր 8 սանտիմետրից, 4 դեցիմետր 4 սանտիմետր և 5 դեցիմետր 3 սանտիմետր, նախ համեմատում ենք դեցիմետրերը, 4-ը 5-ից փոքր է, սանտիմետրերն այլևս կարող ենք չհամեմատել, վստահ դնում ենք փոքրի նշան, 4 դեցիմետր 4 սանտիմետր և 3 դեցիմետր 5 սանտիմետր, համեմատում ենք դեցիմետրերը, 4-ը 3-ից մեծ է, վստահ դնում ենք մեծի նշան, 8 դեցիմետր 6 սանտիմետր և 8 դեցիմետր 8 սանտիմետր, դեցիմետրերը իրար հավասար են, համեմատում ենք սանտիմետրերը, 6-ը 8-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան, 7 դեցիմետր 8 սանտիմետր և 9 դեցիմետր 4 սանտիմետր, համեմատում ենք դեցիմետրերը, 7-ը 9-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան, 7 դեցիմետր 8 սանտիմետր և 7 դեցիմետր 4 սանտիմետր, դեցիմետրերը իրար հավասար են, համեմատում ենք սանտիմետրերը, 8-ը 4-ից մեծ է, դնում ենք մեծի նշան, վարժություն 171, շարունակելով մեկդ մյուսին, ասեք տրված թվերից յուրաքանչյուրի ամենամոտ կլոր տասնյակը նախապես գնահատելով նախորդ պատասխանը։ 17-ի ամենամոտ կլոր տասնյակն է 20-ը, 12-ինը 10-ը։ Ինչպես ենք հաշվում, ինչու չենք ասում 2 կլոր տասնյակ, որովհետև 17 թիվը ավելի մոտ է 20-ին, 10-ը նրանից 7-ը միավորով քիչ է, սակայն 17-ից 20 ընկած հատվածում ունենք ընդամենը 3 միավոր։ 12-ը, 12 թվի ամենամոտ կլոր տասնյակը 10-ն է, որովհետև 10-ից 12-ն ընկած ընդամենը 2 միավոր ունենք, սակայն 12-ից 20-ը ընկած հատվածում ունենք 8-ը միավոր։
19-ի ամենամոտ կլոր տասնյակը 20-ն է, 34-ինը 30-ը, 89-ինը 90-ը, 76 թվինը 80-ը, 42-ինը 40-ը, 35-ինը 30-ը, 73-ինը 70-ը, 99-ի մոտ կլոր տասնյակը 100-ն է, 91-ինը 90-ը. Վարժություն 171. Լրացրու աղյուսակը. Թվերը տրված են, պետք է գրենք նախորդ թիվը և հաջորդ թիվը. 46, 47, 48, 88, 89, 90, 43, 44, 45. Հաջորդ օրինակում, թվերը տրված են, պետք է գրենք նախորդ կլոր տասնյակը և հաջորդ կլոր տասնյակը. 70, 80, 90, 100, 20, 30. Վարժություն 173. Մրցույթ. Հաղթում է այն շարքը, որը նկարի վերաբերյալ ավելի շատ խնդիր կառաջարկի. Ես ունեմ 50 դրամ. Ես նույնպես ունեմ 50 դրամ. Խնդիրը կարող ենք կազմել այսպես. Այգը ունի 50 դրամ. Անին նույնպես ունի 50 դրամ. Կարող են արդյոք այգն ու Անին միասին գնել 1 ինքնաթիռ, 1 ավտոմեքենա, կամ այգը ունի 50 դրամ, կարող է արդյոք նա գնել 1 ավտոմեքենա և 1 մատիտ. Անին ունի 50 դրամ, Անին կարող է գնել 1 քանոն, 1 մատիտ և 1 փուչիկ. Խնդիրները կարող ենք լուծել գումարելով առարկաների արժեքները և համեմատելով ստացված պատասխանը երեխաների ունեցած գումարի հետ։